Պարոն Վարդենես, տեղյակ են այսօր երկու միջնորդություն է ներկայացվելու, որոնցից մեկը արդեն իսկ ներկայացվեց նախկին վարչապետերի երաշխավորությամբ խափանում միջոցը փոխելու միջնորդություն, ինչ եք կարծում, ինչ ակնկալել դատարանից։ Եկինչ նախ պետք է բոլորին շնորհավորենք Շուշի ազատագրման օրվա արդիվ և առաջերդին ուզում եմ այսօր շնորհավորել հենց նախագահ Քոչարյանին, որի անմիջական ղեկավարության ներքո է դարձել, շնորհավորել նախագահ Սարգսյանին և բոլոր այն մարդկանց, որոնք մեծ աղանդ են ունեցել այդ կարևորագույն իրադարձության մեջ։ Գիտեք, ինչի վերաբերում է դատին, պետք է ասել հետևյալը, այսօր երկրորդ անգամ է կատարնատեսենք լինում Հայաստանի նորագույն պատմության մեջ չտեսնված բանի, առաջինը դա էր, երբ որ նախագահ Ուկասյանը և նախագահ Բակո Սահակյանը ներկայացան դատարան, և անկեղծ լինեմ, այդ օրը ես ինձ շատ վատ եմ զգացել որպես հայ, դա իրոք տհաճ է տեսնել, որ երեք նախագահ հայտնվել են դատարանում և ինչի համար է դարվում, այսինքն Թուրքին ենք մենք ուրախացնում, այսօր կրկին այս կարևոր օրով կրկին հա մենք ականատեսնենք, որ Հայաստանի և Արցախի նախկին վարչապետները ներկայացել են միջնորդություն և ուղղակի որպես այդ չեմ պատկերացնում դատավորը ինչպես պետք է դա մերժի, գիտեք, բոլոր հնարավոր մերժելու պատրվակները սպառված են, չկա այլևս մերժելու պատրվակ, ես իրոք հույս ունեմ, որ Տիկին Դանեբեկյանը իր մեջ ուժ կգտնի գնալ դեմ համակարգին, ոչ թե դատաիրավական համակարգին, այլ դեմ քաղաքական համակարգին, պարզ է, որ իր վրա շատ լուրջ ճնշումներ են, ես դա հասկանում եմ որպես մարդ, հասկանում եմ, թե ինքը տեսնում է այլ դատավորների հետ ինչ է կատարվում, բայց նա պետք է իր մեջ պարզ հարց տա, ինչքան դեռևս այս իշխանությունը կշարունակվի, ես պնդում եմ, որ շատ քիչ, Տիկին Դանեբեկյանը պետք է հասկանա, որ այս իշխանության ավարտը շատ մոտալուտ է, նա պետք է վերադառնա օրինական ուղու վրա և ազատ արձակի նախագահ Քոչարյանին։ Արդեն ինչպես նշեցիք, մյուս օրինակ դատավորի նկատմամբ որոշակի գործողությունների ականատես եղան Դավիթ Գրիգորյանի, բայց օր առաջ նաև հայտին դարձավ, որ քննիչի նկատմամբ գործ է հարուցվել քրեական խուզարկության հիմքով, դա ըստ էության ապօրինի է որակվել, այս ամբողջ գործընթացին չէ կարծում որևէ ազդեցություն կթողի դատավորանան Դանեբեկյանի վրա։ Գիտեք ինչ, ամեն դատավոր ինք իր խղճի առջև է պատասխանատու, ի վերջո կմնա պարոն նախագահ կալանքի տակ, թե ոչ, այսօր որոշում է Տիկին Դանեբեկյանը, մենք պետք է բոլորս հասկանանք հետևյալը, որ դատական համակարգում իրոք կան մարտնչող դատավորներ, որոնք անում են ամենը, որպեսզի փրկեն արդարադրությունը Հայաստանում, Նիկոլ Փաշինյանի ասած վնգստացող դատավորները, դա հենց այն դատավորներն են, որոնք անում են այն, ինչ որ ինքն է ասում, և ես որպես այդ ձեր նշած դեպքը, դա հենց դրա ապացույցն է, որ կար դատավոր, որը ճիշտ որոշում է կայացրել, հիմա Տիկին Դանեբեկյանից պահանջում է նույն իրականացնել արդարադատություն, ոչ մեկ չի խնդրում իրեն խախտել օրենքը, այստեղ ամեն ինչը իր վիրավիճակի թրմացումը դրանում է, որ Տիկին Դանեբեկյանը ուղղակի պետք է պահպանի օրենքի բոլոր պահանջները և ազատ արձակի նախագահ Քոչարյանին, ես չեմ խոսում նրա մասին, որ ամբողջ գործն է շինծու, այս պահին չի խոսացվում գործի բնույթի մասին, այս պահի մասին մենք խոսում ենք նրան կալանքի, հա, կալանքը փոխելու մասին, և կարծում եմ, որ Տիկին Դանեբեկյանը պետք է լսի ներքին ձայնը, իսկ ես համոզված եմ, որ ներքին ձայնը իրեն հուշում է, որ այս իշխանությունը շատ մոտալուտ ավարտի է մոտենում, և ինքը պետք է նույնիսկ իր կալանավորման հաշվին ազատ արձակի նախագահ Քոչարյանին, որտեղ ապագայում նա պատմության գրքերում կգրվի որպես մարտնչող դատավոր, այլ ոչ թե որպես շինծու գործ է սարքող դատավոր։ Դե ըստ լրատվամիջոցների նա իր քթի վիրահատությունն էր անում, ընդհանրապես երբ որ մարդը գտնվում է կալանքի տակ, դա ծայրահեղ միջոց է և դատարանը պարտավոր է անհապաղ իրականացնել, իսկ թե կարող էր մակագրվել այդ դատավորի վրա նախագահ Քոչարյանի ազատազրկման հա միջնորդությունը, բայց կրկին մակագրվել էր Աննա Դանեբեկյանի վրա, սա իշխանության կողմից բոլոր հնարավոր ձևերով ձգձգումն է, ես նույնիսկ ասեմ անկեղծ, որ զարմացա, որ այսօր Տիկին Դանեբեկյանը ներկայացել է, ինձ թվում էր նա չի էր գալու, բայց քաղաքական իրավիճակը փոխվում է, և քաղաքական առումով մենք պետք է հասկանանք, որ մոտ 10 օր առաջ Ռուսաստանի արտգործնախարարը շատ հստակ մեսիջներ է ուղղել Հայաստանի Հանրապետության իշխանություններին, նա բացահայտել է այն, ինչ որ ընդդիմադիրները արդեն շուրջ 2 տարի է խոսում են, դա փուլային տարբերակի բանակցումն է, և դա Հայաստանի և Ռուսաստանի միջև հարաբերությունների կարծես թե իսպառ բացակայությունն է այսօր, և ազգային ժողովում 3 և 3 չառաջորդը, թե
մեր վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի եւ արտաքին գործերի նախարարի հայտարարությունները կարծես թե որևէ կերպ դա չեն հերքել, ասեմ ավելին, նույնիսկ արտաքին գործերի նախարարը ընդունեց, որ Ռուսաստանի հետ կան հարցեր։ Սա կրկին նորագույն Հայաստանի պատմության մեջ չլսված բան է, որ Հայաստանի եւ Ռուսաստանի մեջ կա լուրջ լարում։ Ես կասկածում եմ, որ լարման մեջ նաեւ կա նախագահ Քոչարյանի կալանքի տակ գտնվելու հանգամանքը։ Իսկ լարումը նաեւ դրանով է պայմանավորված, իսկ նախագահ Քոչարյանի կալանքի տակ պայելը պայմանավորված է միմիայն Արցախի ոչ հայնպաստ տարբերակին առաջ գնալու համար։ Սա, այսինքն, սա պերսոնալ վենդետա չի, սա նախագահ Քոչարյանի հանդեպ անձնական վենդետա չի, ոչ ուղղակի դաշտից փորձում են հեռացնել մարդուն, ով կարա Արցախի հարցում շատ լուրջ դերակատարություն ունենալ։